ենք անարդեն, որովհետև սերունդ եք, որը ոչ թե միայն ապագա սերունդ հասկացողությունն է, այլ ներկա սերունդ, որը կարողանում է պաշտպանել իր ազգի անվտանգությունը։ Դրանից բարձր արժեք երբևիցե ձևակերպված չի եղել մեր հայ ժողովրդի գաղափարախոսության մեջ։ Այնպես որ ձեր հպարտությունը, ձեր վճռականությունը նաև փոխանցում են ամբողջ ժողովուրդը։ Իսկ յուրովի ձեր մեջ մեր շրջակ ունենաք, որ իրականացրեք հերոսները։ Հետո ձեզանից հետո ձեզանել են հերոս կարմարը։ Հետո տեսեք կորմիցը, որ ենք տելանա հետագայում ինքը սահմանը պահի։ Այդպես պիտի պահենք սահմանը, ամրանանք և աշխարհին ցույց տանք, որ մենք ազգ ենք, որ հավիտենական պիտի կարողանանք զորանանք, ամրանանք, ուժեղանանք և մարդկության պատմության մեջ մեր ազգերը մարդու պատիվ ձեզ։ Համանորին ազգում առաջի բարդակներից մեկը հայ ժողովրդի ազգում։ Չէ, հրամանատար նշանակում է, որ մեր ժողովրդի մեջ արդեն մտել է, որ զինվորը դա խորհուրդ է, զինվորը դա կյանքը հավերժությունը ճանապարհը ազգի համար։ Այդ ճանապարհը տիրապետում է կես պահին ձեզանից հետո ազգովի զինվորագրված ինչ-որ միտքի հասնենք։ Ես բարի ծառայություն կարողություն երանգ նոր տարի խաղաղություն մեր սահմանների Ինչի, խզորի, խաղողի, ծիրանի,